մենք մասերի բաժանված նռնակաբեկոր աշխարհով մեկ տարածված ժողովուրդ ենք։ Մեր ժողովրդի կեսն է խոսում հայերեն։ Մեր ժողովրդի 1/4-ն է ապրում Հայաստանում։ Մենք ունենք սփյուռքի ստվար զանգվածներ, որոնք հեռանում են արմատներից, որտեղ իսպառ բացակայում են համայնքային կառույցները, իսկ եղածն էլ եկեղեցիների շուրջը։ Մենք ունենք ստվար զանգվածներ, որոնք խոսում են հայերեն, սակայն հայկական գիտակցություն չունեն։ Մենք ունենք այնպիսի համայնքներ, որոնք վերջերս են ձևավորվել և ոչ մի ցանկություն չեն ցուցաբերում արմատներին ետ գալու։ Մենք բաժանված ենք ըստ քաղաքական նախասիրությունների, արևմտամետ ենք կամ ռուսամետ։ Կենտրոն գրեթե գոյություն չունի։ Պրոբլեմները շատ են, սակայն այս բոլոր պրոբլեմների կողքին Աստված մեզ տվել է մեկս մեկի զգալու, մեկս մեկի ցավով ապրելու բնաստ և ինքնակազմակերպվելու շնորք։ Ահա այն երկու կարևոր հատկանիշը, որոնց վրա մենք պիտի կառուցենք մեր վաղվա օրը։ Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի փրկությունը իրարից անթաքտելի է։ Հայաստանի Հանրապետությունը հայ ժողովրդի սիրտն է։ Հայաստանի Հանրապետությունում ապրող հայությունը հայ ժողովրդի կենտրոնական հատվածն է։ Սակայն Հայաստանի Հանրապետության գոյությունը անհնար է հայ ժողովրդի աշխարհասփյուռ գոյությունից, առանց աշխարհասփյուռ գոյության։ Երկուսը միասին պիտի զարգանան, երկուսը միասին պիտի գոյատևեն և համակարգված նուրբ ներդաշնակ գործունեությունը պետք ծավալել։ Սա տասնամյակների ծրագիր է։ Այն, ինչ ես ասում եմ, իրողություն կդառնա 1 սերունդի ընթացքում։ Առաջին հերթին հարկավոր է ձևավորել սփյուռքում հայկական համագումար։ Հայկական համագումարը դա մի կառույց պիտի լինի, որը պիտի ամբողջ աշխարհի ամենախայտաբղետ հայկական զանգվածները միավորի ներկայացուցիչների ձևով։ Հայկական համագումարում ներկայացված պիտի լինեն այն հայկական կառույցները, որոնք պատրաստ են ստորագրելու քաղաքական նորմերի դեկլարացիայի տակ։ Քաղաքական նորմերի դեկլարացիան պիտի ընդունվի հայկական համագումարի առաջին նիստով, որտեղ պիտի նշված լինեն այն հիմնական կետերը, որոնք չհարգելու, չպաշտպանելու, որոնք անցնելու դեպքում կազմակերպությունը հայկական չի կոչվում։ Դրանք պիտի վերաբերվեն լեզվին, մշակույթին, հայ ժողովրդի պատմության առանձնահատկություններին, հայ դատի գաղափարախոսության դրույթներին, եղեռնի ճանաչելուն, պահանջատիրության սկզբունքներին և այլն։ Դրանից հետո, երբ կձևավորվի հայկական համագումարը, Հայաստանում սրան զուգահեռ պիտի քայլ կատարվի և հայկական համագումարը պիտի ճանաչվի հայկական պետական կառույցի համար կարևոր օրգան, խորհրդակցական ձայնի կարգավիճակով և օրենսդրական նախաձեռնության իրավունքով։ Հայկական համագումարի առաջարկները պիտի դառնան Հայաստանի ազգային ժողովի քննարկելիք առաջարկներ։ Սա սկիզբն է, ապագայում ավելի ուշ հայկական համագումարը պիտի դառնա Հայաստանի պարլամենտի վերին պալատ, որտեղ ներկայացված պիտի լինեն հայկական բոլոր համայնքները և հայաշատ վայրերը, այդ թվում նաև պատմական Հայաստանը, իսկ ստորին պալատը պիտի լինի Հայաստանի Հանրապետության պալատը։ Սա պետական ռեֆորմի մի ճանապարհ ու եղանակ է, որը կարող է ընդդիմության արժանանալ աշխարհի ուժեղների կողմից, սակայն քաղաքական կամքի դրսևորման ձևով դեպքում սա կարող է դառնալ
փաստ։ Եվ կգտնվի երկրներ, որոնց համար ձեռնտու կլինի Հայաստանի Հանրապետության որպես քաղաքական գործոնի ուժեղ լինելը մեր տարածաշրջանում։ Այսպես մենք կվերականգնենք մեր դերը համաշխարհային թատերաբեմին։ Այսպես մենք կձևակերպենք մեր ժողովրդին որպես հայկական գործոն, որպես համաշխարհային քաղաքականության ֆակտոր։ Այսպես մենք հանդես կգանք որպես մեկ ամբողջ երևույթ։ Ահա է մեր ճանապարհը, որովհետև հակառակ դեպքում մենք կկորցնենք մեր ամենաթանկարժեք սերունդները, նրանք կհեռանան արմատներից, մենք չենք կարողանա նրանց ետ բերել, մանավանդ դեմոգրաֆիական այսպիսի շարժերի պայմաններում, երբ յուրաքանչյուր հայ մարդու, հայերեն մտածող մարդու կյանքը մեզ համար կարևոր է։ Դեպի Արարատ, շնորհակալություն։